Մարտի 1-ի զոհերի մահվան փաստացի հանգամանքների առումով որևէ բացահայտում չկա եւ որևէ բացահայտում չի լինի։ Իդեպ ժողովրդ մահվելի վրա տուշոնկայով քրեական գործ չկա, եթե Նիկոլա Ֆեյքերից է խոսում։ Նիկոլա Ֆեյքերից է խոսում, այդ պահը բաց են թողել։ Լուրջ։ Լուրջ, սա Facebook-ի իրաց Ֆեյքերից։ Զոնա պոզիտիվից խոսած, Նիկոլա։ Եթե Նիկոլա բողոքում է Ֆեյքերից, ծառերը պետք է դուրս գան ընդեմ ահաբեկչության ցույցան են։ Լսի, եթե Պավլիկը Յուբկով մտներ ՊՊՑ, ինձ թվում է այտենց այդքան խնդիրներ չունի։ Դաժե 2 տարին չեր նստել։ Գոնե շոտլանդական կիլտով մտներ էլի այդ ՊՊՑ-ն դերավեր։ Հետևողականորեն վերջի 100 օրվա ընթացքում պղծվեց արդարադատությունը։ Գիտեր, որ Եղիշե Չարացին կենդակահարել անցումային արդարադատություն։ Ավետ Բարսեղյանին։ Ավետ Բարսեղյանին տանը կենդակահարել։ Հոլոկոստի զոհերը, այդ միլիոնավոր զոհերը, իրանք անցումային արդարադատության զոհեր են։ Եվ այս անցումային արդարադատություն կոչեցյալը իրականում հենց արդարադատության ոչնչացման համար է արվել։ Իսկական իմերը չինական Հիտլերն է, էլի, մեր Հիտլերը չինական է, բայց չինացու չինականն է, էլի, Ադիբասն է, էլի, ասենք Սթիվ Ջոբսը եթե սաղ լիներ, գրածը կծախեր, բարդ կվերցներ դաժե հարևանի, Գիդեցից կուզեր, ախպե, բան կգար Հայաստան բիզնես դներ։ Հայաստանում մշտական բնակչությունը առաջի կիսամյակում կրճատվել է 10,000 մարդով։ Աճի հիմնական մասը եղել է սպառման ոչ առևտրային հատվածից, մասնավորապես մոտ 50%-ով աճել են խաղադրույքների քանակ։ Բանանը իր տեղը պետք է գտնի մեր զինանշանի վրա։ Արյուծի թևերի տակ երկու հատ բանան դնենք, այն որ ասում են, սա ժամանակավոր կառավարություն է, բան, նոր ինչ մտքովս անցավ, ժամանակավոր բռնապետություն։ Ես հարցեցի Քոչարյանին, ես կնստացնեմ Քոչարյանին եւ ես կնեմ ձեր Քոչարյանը։ Ուժեղ մարդը պետք է ուժեղ թիմ կարողանա հավաքել, իսկ նա հարթակում փաստացի հավաքել է իր թիմի ամենախոցելի անձանց։ Դե եթե դու սորոսական ես բերում, ասենք հեկեցի պետնշանակում, հետո ինչ-որ անցումային արդարադատություն իրականացնում, մի օքել կարող է տենց մի 100 հատ չեչեն բերի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞։ Բարև ձեզ, ելի ժողովուրդ։ Երեք Երևանից ուղղակի շոկի մեջ ենք։ Երևանից տեղներս չեն գտնում ու մենք որոշում կայացրեցինք, որ արդեն այլ իմաստ էլ չունի այս եթերները շարունակել, այս adekvat եթերները ու փակվենք երևի, այլ երբևէ եթեր դուրս չգան քարտը։ Կոնկրետ մեր համար ապրելն էլ երևի արդեն իմաստ չունի։ Հա, վերջ, այլ վերջ, այլ սա տեսանք այդ հուշկու հպարտ այդ միտինգը տեսանք ու վերջ, այլ այլևս անիմաստ է որոցե կերպով ինչ որ այլ կարծիք ունենալ, որովհետև մենք անցումներ կատարեցինք հետաքրքիր ինչ որ այդպես վիճակների, որի մասին այսօր խոսանք։ Հա, իդեպ դա կատակեր, եթերները նույն կերպ, նույն պարբերականությամբ միջ ավելի շատ նույնիսկ լինելու են, հենց որ առանձնապես մեր կյանքում բան չի փոխվել։ Միտինգը քանակային առումով է, ասեմ, որ ինքդ այդքան էական չի իր քանակը, ինչքան կներ, անձամբ ես տեսա, որ բավական մեծ բազմություն էր հավաքված, ոչ չէ որ քիչ միտինգեր, այդ դիսկուրսը չեմ հասկացել էլի այդ մարդականակի, որովհետև չէ՞, եթե 1000 հոգի լինեին, դիսկուրս կլիներ, բայց չի շատ։ Հա, օքեյ, հա, թեման փագա, շատ։ Հա, թեման փագա, դե մարդիկ շատ էին, բայց ադմինիստրատիվ ռեսուրսի մասով դաս լիքը։ Հա, բայց մարդիկ շատ էին, հա, մարդիկ շատ էին այդ մասով, այդ դիսկուրսի մեջ մենք երբևիցե չենք էլ եղել։ Նիկոլը ժողովրդի տեխնացիոնա դե։ Այո, Նիկոլը ժողովրդի տեխնացիոնա։ Մի քանի բաներ կա, որոնց մասին հատկապես կուզենայինք այսօր ավելի առանց գոռալու, առանց ժողովրդի այլ բանի այտենց խոսանք էլի, քանի այտենց չեն հավաքվել գոռացել, մենք մերոնցով մի երկու բան խոսանք։ Մեր Էդոն կարող է սխալ հասկանա, եթե գոռալով իր հետ խոսանք։ Հա, դուք չէ, ինքը պետք է գոռալով խոսա։ Մենք ասենք, ի՞նչ կո բանը, Coca-Cola ունես, դու այո, ասես շուտ այս տիպիկ։ Տենց կարելի է, այտենց մենյու կարելի է սարքել էլի, ասենք։ Չէ, բան ես ուզում, ինքդուց գոռում, ժողովուրդ, ասենք ուզում ես Coca-Cola, իրանք Fanta են վերում, որովհետև տենց է ուզում ժողովուրդը։ Դու պիտի չուզես։ Մի խոսքով, այդ ամեն ինչ իհարկե խնդալու է փաբի մակարդակով, բայց ինքը շատ ավելի այսպես վտանգավոր դրսևորումներ անում, երբ որ մենք երկրի մակարդակով ենք նայում, հա։ Մասնավորապես մի քանի կետերի մասին հեսա հատ-հատ գնանք։ Առաջի կետը, որ ես առանձնացրել եմ, դա անցումային
արդարադատությունն է, հա, ինչ այն էս ներկայացնում անցումային արդարադատությունը։ Նախ սկսենք նրանից, որ մեր նորմալ, այտենց տնական, եղած արդարադատությունը վերջին ժամանակներում այնպես պղծեցին, որ ավելին ինչ-որ ակնկալել ես իրավապահ համակարգից, ես արդարադատության այդ ստրուկտուրայից, ինչ-որ առումով մի քիչ այնպես միամտություն էլ կլինի։ Հա, ես նախկին եթերներում պատմել եմ, թե ոնց է լինում, որ մի նորմը գործում է այս մարդու դեպքում, այս մյուս նորմը չի գործում մի ուրիշ մարդու դեպքում, ինչա թե ինքը ասենք դեմքին բզուկ ունի ենթադրենք, կամ չգիտեմ, երեք հատ ատամ չունի դեմից, գեշա բան եւ այլն, կամ չգիտեմ, վատնա, չի սիրում ժողովուրդը իրան։ Այսինքն արդարադատություն որպես այդպեսին հետևողականորեն վերջի 100 օրվա ընթացքում պղծվեց, ամեն օր պղծվում էր արդարադատությունը։ Ես դա նախկին այդ լայվերով կնայեք, ավելի մանրամասն մի քանի հարցով ուղղակի անդրադարձել եմ, որոնց իդեպ մինչև հիմա որևէ պատասխան չեմ ստացել, այսինքն որևիցե մեկը չի փորձել այդ հարցերին, իմ առաջադրած հարցերին որևէ կեր պատասխան տան ու չեմ աշխում են բաներին, ֆեյքերին, քփական են, որ պատասխան չկա, հա, դել չկա, հա, այտենց անեցքներ կա, բան, այտենց թաղեմ ձեր բոյը սերժի ստրուկներ, բան, քոչի վեսի չէ, Նիկոլա ֆեյքերից է խոսում, Նիկոլա ֆեյքերից է խոսում, այդ պահ բաց են թողել, լուրջ, լուրջ, սա Facebook-ի ինձ ֆեյքեր, զոնա պոզիտիվից խոսած, Նիկոլա, երևի դրա, լավնա, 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 լավն է, այդ ի՞նչ լավ հումոր է, պաստոն հումոր էլ է եղել երեք միտինգում, այդ մասը իրականում շատ ուշադիր նայել եմ Նիկոլա Փաշին, ծռերը բողոքեն ֆեյքերից, ու ծռերը ահաբեկչությունից բողոքեն, ծռերը պետք է բողոքեն ահաբեկչությունից, եթե Նիկոլա բողոքում է ֆեյքերից, ծռերը պետք է դուրս գան ընդեմ ահաբեկչության ցույցան են, ես մանրամասն նայել եմ ամբողջ եթերը երեք վարչապետի, շատ հետաքրքիր էր այդ ելույթը, եւ մասնավորապես այդ մասը պես բաց եմ թողել, ոնց է եղել ֆեյքերի մասը, բայց դա շատ թիվ ասեց, շատ էնց շուտ ֆեյքեր կան 7 նախկին պաշտոնյա 12 ֆեյք էնց շուտ 7-ը 12 դեմ ու մեր ակնարկում իհարկե ես էլ չգիտեմ անկեղծ ասած, բայց արդեն խնդալու է որ Նիկոլենք ֆեյքերից են խոսած, ինչ ինչ որ այ է անցումային արդարադատություն, ցանկացած իրան հարգող հեղափոխություն, վերջում գալիս հասնում է անցումային արդարադատության։ Հա, ցանկացած, ինչ եմ ասում, ցանկացած։ Օրինակ, անցումային արդարադատությունը բոլշևիկյան հեղափոխությունից հետո գնդակահարեց Եղիշե Չարենցին։ Պարոն Դանելյան, գիտեիր, որ Եղիշե Չարենցին գնդակահարել անցումային արդարադատությունը։ Դա որպես արգումենտ շատ թույլ է, որտեղ մենք հիմա չունենք Եղիշե Չարենց։ Հիմա շատ Ավետ Բարսեգյանին, հակեգնդակահարել։ Ավետ Բարսեգյանին տանեն գնդակահարել։ Իսկ մենք Չարենց կորցնելու էլ վտանգ մեզ չի սպառնում։ Ուրեմն հարգելի անցումային արդարադատության ապագա մարմիններ, քանի որ մենք չունենք Եղիշե Չարենց, Ավետ Բարսեգյանին տանք թող գնդակահարել։ Որտեղ ասենք ռեալ չկա դաս մշակութային գործիչ։ Դա Ավետ Բարսեգյանն է, օքե, թա էլի կուտվի գինով։ Օքե, ուրեմն պայմանավորվեցինք Եղիշե Չարենցի տեղը անցումային արդարադատությունը գնդակահարում է Ավետ Բարսեգյանին։ Այս մեկ ֆիքսեցինք, պարոն Դանելյան։ Գիտեք, անցումային արդարադատությունը ինքնին ինքը ոչ հակաօրինական է, ոչ այնպես ինքը ոչ արտառոց բան է, ոչ էլ, բայց սովորաբար դա կիրառվում է այն անձանց կողմից, ովքեր լիակատար իշխանություն են փորձում հաստատեն իրանց կողմից կառավարվող պետության ներսում, հա, օրինակ հոլոկոստի զոհերը, այդ միլիոնավոր զոհերը իրանք անցումային արդարադատության զոհեր են, իրականում այդ երկրի ներսում օրենսդրության, գործող օրենսդրության համապատասխան էին իրան գնդակահարվում, գազային կամերաների գնում, բան, այդ սպանությունները, այդ միլիոնավոր իրանք անցումային արդարադատության տակ էին գնում, հասկանա՞ք, այսինքն Հիտլերը, իսկական Հիտլերի մասին եմ խոսում, մի խնդա, չինական Հիտլերի չէ, իսկական իմերը չինական Հիտլերն է, էլի, մեր Հիտլերը չինական է, բայց իսկական Հիտլերը ինքը անցումային արդարադատություններ իրականացնում։ Կզմի այդ մարդու ամը չշահարկենք, ես մի քիչ ուրիշ վերաբերում։ Հասկացա, բայց մերը չինականն է։ Մուսալինին ավելի լավ։ Ում չես սիրում, իրան այդ համեմատենք, ասա դու։ Դժվար է, ես բռնապետների հանդեպ այնպես մնացին։ Բայց մերը բռնապետ չի, է, ախր։ Մերը այնպես բռնապետիկ, բռնապետ տաս չինական Մաուձեդունի չինականն է, էլի, չինը ինքը չինացի է, Մաուձեդունը ձերնա վատ, մի քիչ բան, Մաուձեդունը չինացի է, հավանդակությունն է վատ, բայց չինացու չինականն է, էլի, ադիբասն է, էլի, ոնց էս տիպի է, հա, օքեյ, դա էլա նորմալ, դա էլ խնդիր չի, բռնապետների ադիբաս, ադիբասն է, բռնապետ, այսինքն մի տարբոխել է, որ դա բռնապետը չնեղվի,
բրնապետ ինչ դե բան չէ։ Մի խոսքով, էական չի դա, ինչա։ Չէ, բայց շատ կարևոր է իրականշել, որ անցումային արդարադատությունը երբեմն հենց հեղափոխական process-ներից հետո գալիս է այն ժամանակ, երբ որ այն առասպելները, որի հիման վրա այդ հեղափոխական ալիքը բարձացել է, սկսում են ցնդել։ Այսինքն, երբ որ գալիս է նոր իշխանությունը, գալիս է ու դժվարանում է օրենքի սահմաններում ապացուցել սեփական թեզերը հեղափոխական, որ Սաշիկը 50%-ով օրինակ, օրինակ որ Սաշիկը 50%-ով, նրանք ստիպված են ասում, ստիպված են լինում ժամանակավորապես մոռանալ ապացուցելու անհրաժեշտության մասին, ստեղծել անցումային արդարադատություն անվան տակ ինչ որ դատական համակարգ, ով պարզապես որոշում կայացնելով ինչ որ բան ստորագրելով կապացուցի, որ իրենք չեն խափում, որ Սաշիկը իրոք ուներ 50%, եւ որ այդ 30 միլիոն դոլարը, որը բանկային գաղտնիքի մասին օրենքը խախտելով, հա բայց չասեցել ով է, գոնե տասեր, գոնե ասել Պողոս Պողոսյանի հաշվին դրած է 30 միլիոն դոլար, այդ անում է չտպել, օրենք չի խախտել, չէ, նկատի ունեմ նույնիսկ չասեցել ով է, իսկ եթե ես լինեմ վարչապետ, այդքան մարդուն ավակեմ, հելեմ հայտացնեմ, որ անուն կտամ, այդ մարդը ասել է 50% ամենտեղ կա Սաշիկը, չի կարողանում ապացուցի, փաստացի կամ պետք է ֆուֆլո դուրս գա, կամ էլ պետք է ասի, չէ, դատավորներն են մեղավոր, ես կճարեմ դատավոր, ով կգրի, որ կար, ու ձեռից քից կխլի, ասենք չգիտեմ, իա բնակարանը, ասելով, որ դա 50% փայեր ինչ-որ տեղ, հետո ոնց է դա ԱՎՑ-ի հաշվետություններում նա ներկայացնելու, որտեղ եթե 50% Սաշիկը ամենտեղ փայեր, ուրեմն մեր հնան 50%-ով պետք է ավելանա։ Ինդիվիդուալես նույն Փաշինյանը մարտի 18-ին խոստացել էր բյուջեն 800-ից 1 միլիարդ դոլար, այսինքն 30%-ով ավելացնել, էլի, այտենց մի անգամ։ Ինձ թվում է, որ իմանան մարտիկ դրսում, դրսի բիզնեսմենները, ասենք Սթիվ Ջոբսը, եթե սաղ լիներ, հիմա տեսնար, որ մեր մոտ այս անցումային արդարադատությունը մի անգամից այս սիլիկոնային հովիտից փողերը կվերցներ, կբերեր Հայաստան։ Չեղածը կծախեր։ Պարտ կվերցներ դաժե հարևանի Գիգեցից ուզեր, ախպեր, բան կգար Հայաստան բիզնես դներ։ Բանը, սա հանրահայտ փաստ է, որ ներդրողները ամբողջ աշխարհի ման են գալ երկրներ, որտեղ անցումային արդարադատություն է։ Այսինքն շունը տիրոջի չճանաչող երկրներ են։ Հա, ոչ մի ինչ-որ բարդակ երկրներ են ման գալի, որտեղ ոչ մի որոշակիություն չկա, տոտալ անորոշություն։ Այո, այդտեղ են ներդրում անում։ Հա, չէ, դե այդ էնց է պետք, բայց էդ էլ հնչեց, այդ թեզն է հնչեց, որ հեսա ներդրումա, որ գալու է։ Այսինքն էս անցումային արդարադատությունը աճի թվեր էլ բանանում, բարկերն են աճը, դեպոզիտներն են աճը, բանաններ էժանացել։ Նախ ինքը չի բանարը, չի նշում որ բանի համեմատ, էլի, որ պերիոդի համեմատ, որտեղ այդ նույն ցուցանիշները Կարեն Կարապետյանի ժամանակ էին աճում, Սերժի ամբողջ պաշտոնավարման ժամանակ էին աճում, եւ պարզապես աճի թիվ, այսինքն ինչ որ աբսոլյուտ թիվ ներկայացնել, իհարկե իմաստ չունի, կարող է այդ հրապարակում հավաքված այդ ժողովուրդ կոչեցյալը դա տենց ուտի, որովհետեւ ուզում ադրելսի, բայց դա իրականության հետ տենց այդքան որ ավտոբուսներով վերել են իրանց ինչ վերաբերում է բանանի, գիտես, բանանը մեր համար արդեն տենց շուտ խորհրդանշային սովորական միջք չի հաստատ, արդեն պետք է առանձնացի, ես նույնիսկ ասեի, որ բանանը իր տեղը պետք է գտնի մեր զինանշանի վրա, օրինակ արյուծի թևերի տակ երկու հատ բանան դնենք կամ կտուցի մեջ արծիվի կամ նույն տապանը հանենք, տեղը բանան դնենք, չի տարբերություն, այդքան չի զգացվի, գիտես, ու արդեն բառացիորեն տապանը հանենք, բանանը դնենք, դառնանք բանանավերից, ինչի դե պետք մեզ նույն տապան, եթե ունենք այժմ բանան, ասենք օրինակ տենց լինի մեր, ասենք հիմնը կարա լինի, ճիշտ է, բանանը ինքը շատ քաղաքական միջք դարավ, շատ քաղաքական է դարավ այդ մի բանանը, ինքը լուրջ բաներ է փոխում, ասենք բանանի էժանացման մասին երկու անգամ անդրադարձավ մեր վարչապետը, դա շատ լուրջ ձեր վերում աստիճանին, թե երկու անգամ վարչապետը միտինգին անդրադառնում է դրան, դա բավական է, նոր Մայկովսկիներով բանանի մասին բանաց, ես շալվարից հանում եմ այդ պասպորտներ անում եմ բանանը, տենց երկակի կարող է հասկանալ, դեմ սենց տենց այդ երկակի էր, հա այդ я снимаю из широких штанин ваши свой паспорт я гражданин банчрести արդեն լավ շատ ջրիկաց, հա ինչ որ է, ուրեմն ժորտ անցումային արդարադատության ասեմ, մի բան էլ ասեմ ու վերջացնեմ, հա անցումային արդարադատությունը ինքը լավ տենց տրաֆարետային լավ վատ բան չի ամեն դեպքում, այսինքն ինքը տես բոբո չի, եթե երկրում իշխանությունը ագորայով չի որոշվում, էլ, այսինքն
անցումային արդարացություն, ես պոդքասթում եմ ցենս երկու հոգի նստած են, տրոյկաների դատարանն է, ու ցենս մեկը դուս է գալի հրապարակ, ցենս լիքը միտինգ, ասում է, ժողովուրդ, ես ինչ մարդը խուլիգանություն է արել, ես ինչ թվին, հա, մեղավորա, սող մեղավորա, բան, բնականաբար նայելով իր դեմքին, հա, որտեղ ցենս ոչ մեկ չի խորանում ինձ մեղավորա թե չէ։ Ինչքան տանք, 3 տարի պայմանական թե չի միջոր, 3 տարի պայմանական, եթե այս երկու ֆակտորները իրար հետ չեն համապատասխանում։ Միգուցե այդ անցումային արդարադատությունը ինչ որ ձևով հուսանք կստացի, բայց եթե երկու ֆակտորները կա, ես իմաստը չեմ տեսնում, տես հուլիսի 18-ին վարչապետը հանդիպել էր Սորոսի հիմնադրամի արդեն կարծում համաշխարհային տոնորենի հետ, քննարկվել էր հենց մասնավորապես անցումային արդարադատությունը, Սորոսին ծորակարգը արդեն բոլորիս համար ակնհայտ պետք է լինի, որ մեր ՀԿՑ-ի Սորոսը, մեր ՀԿՑ-ի Սորոսը, հատուկ քնչական ծառայություն, ՀԿՑ-ի Սորոսը, շեֆը, բոլորի համար արդեն ակնհայտ պետք է դառնա այդ Խաչատուրովի նախատեսից հետո, որ Սորոսի ուրակարգը ոչ թե երկիր կառուցելն է, այլ այս երկրի դիմադրողականությունը քանդել, բոլոր արտաքին գործընկերների հետ հարաբերությունները փոխանցել, եւ ես ձուտ ինտուիտիվ հասկանում եմ, որ այդ մարտիկ Ադրբեջանի հետ համագործակցում են, եւ այս անցումային արդարադատություն կոչեցյալը իրականում հենց արդարադատության ոչնչացման համար է արվում, քանի որ ապացուցել չի ստացվում այդ միֆերը, այդ առասպելները ապացուցել չի ստացվում, ոչ մի փաստական օրինակներով, փաստերով չեն կարողանում ապացուցել, նրանք որոշել են մի կողմ դնել ամերիկյան կանխավարկածը, ոչ մի բան էլ անձեռնում խելի ոչինչ չկա, այդու նաև բանկային, չէ, մի բանկը, տրանսերը, տրանսերն ու գերը անձեռնում խելի են, տրանսիստիկների մասը, տրանսիստիկները, տրանսգենդերները, իրանք անձեռնում խելի են, իրանք կարող ոստիկանացեց են, ինչ ուզեն կարան անեն, լսի, եթե Պավլիկը յուբկով մտներ ՊՊՑ-ը, ինձ թվում է այտենց այդքան խնդիրներ չի ունենա, դաժե այդ երկու տարին չէր նստի, գոնե շոտլանդական կիլտով մտներ էլի այդ ՊՊՑ-ն վերաբեր յուբկով, ժողովրդով ինչ բիզնես ուզում ա դնի, նույնիսկ այս անորոշ իրավիճակում, չէ, ինիկատի ունեցեք, որ կրիշի համար միակ ոնց որ adekvat կրիշը կարա հիմա հանդիսանա տրանսգենդերը կամ գոնե գեյ ինչ որ էլի, այտենց իրանց առաջարկեք ձեզ քրիշավատանը, որտեղ փաստացի Հայաստանում անձեռնում խելի է, խոսքս են քո քրիշովը քիսուլ ապեր, տենց քիսուլ, չէ, տենց անելու է պասպորտով գագոլ, հա, գագոլ, գագոլ, քիսուլը դից գագոլ է, տերաշում մտղա է, տենց ինչ որ է, փաստացի սա արձանագրեց նաև վարչապետի այդ խաղաղասիրական սիրո եւ համերաշխության թեզի տապալումը, իր կեղծ լինելը, որովհետեւ այդ մարտիկ ոչ սեր ունեն, ոչ էլ համերաշխություն, ոչ էլ հանդուրժողականություն, նրանք հոստանում են, որ վենդետա չի լինելու, հասկացան, որ չեն կարող վենդետա չանել, հասկացան, որ ժողովուրդը արդարություն չի պահանջում, այլ պահանջում է վրեժ, եւ փաստացի սկսեցին խոստանալ, որ կլինի վրեժ, կլինի վենդետա, առանց նորմալ դատավարական process-ների։ Ես հիշում եմ, որ Փաշինյանը ազգային ժողովում դեռ ընդդիմադիր եղած ժամանակ ելույթ էր ունենում, որ այս համարադրությունը կարված է սուպեր վարչապետ Սերժ Սարգսյանի տակ, որ երբ որ նա գա Հայաստանը կադրբեջանացվի, բռնապետ կլինի եւ այլն, հիմա փաստացի դեմը ի՞նչ լավ է հիմա, հա, հիմա փաստացի համարադրությունը, այս համարադրությունն էլ չի բավարարում Նիկոլ Փաշինյանին, ինքը մի քիչ էլ ազում իր վրայով կարի է մի փոքր էլ ադրբեջանացնի Հայաստանը, չգիտեմ, ինձ թվում է սա մեծ բլեֆ է, ես սրան կանդրադառնամ այս մեր թողարկման վերջում, հիմա մի երկու խոսքով անդրադառնամ այն տնտեսական ցուցանիշներին, որի մասին Նիկոլ Փաշինյանը խոսում էր, նա խոսում էր, որ տնտեսական աճ կա, որ բոլորը կանխատեսում էին, որ հեղափոխությունից հետո կտապալվի տնտեսությունը, ըստ էության տրամաբանական հարց է առաջանում, էլի, եթե դու ասում ես, որ ամեն ինչ վատ է, երկիրը տապալված է, այդ ինչը պետք է տապալվեր, ըստ ենթագիտակցամ ենթագիտակցական պլստոց էր, այսինքն տնտեսություն կար ու աճ կար նախկինում, նախկինում, հա, որը որ պիտի տապալվեր ենթադրաբար բանի Փաշինյանի քննադատների ինչու թե թեզերի բանը հիմքում,
Դե իրանք ասում են, որ վերջն է, ես ապոկալիպսիսն է, դրա մոտը պրկել։ Բայց ինչու պետք է տապալվեր, ուրեմն չէ կարա տապալվեր։ Մենակ պետք է ուրեմն տեսում կար փաստը։ Բայց Փաշինյանը արձանագրեց, որ չէ, աճը չի դադարել եւ այլն, նա իհարկե այլևս չի ասում, որ դա Կարապետյանի տնտեսական որոշումների ռեֆորմ է։ Նա այլևս չի ասում, որ դա մանիպուլատիվ եւ վնասակար աճը։ Նա պարզապես արձանագրում է, որ տնտեսական աճ կա։ Ազգային վիճակագրական ծառայությունը ՀՆԱ-ի աճի ցուցանիշները դեռ չի տվել, տնտեսական ակտիվության ցուցանիշներն է տվել, մոտ 9% աճ իրոք կա անցած տարվա համեմատ։ Այստեղ հարկ է նշել, որ նրանք հաշվարկման մեթոդոլոգիա են փոխել, նոր մեթոդոլոգիան ես դեռ չեմ ճանաչել, բայց մեր թմակիցների հետ այս քանի օրը կզրուցեմ, մի հատ կհասկանամ ինչքանով է օբյեկտիվ այդ 9%-ի աճը, որովհետև եթե դու 10-ը խնձորն ես համեմատում, ասում ես, որ սա 9%-ով ավելի համով է, դա այդքան էլ օբյեկտիվ չի։ Ինչ վերաբերում է բուն այդ 9%-ի, եթե վիճակագրությունը բացենք, կտեսնենք, որ արդյունաբերության աճի ծավալները էականորեն ընկել են, ընդամենը 3% է աճը, եւ սա շատ լուրջ նվազում է եւ շատ վնասակար կարող է լինել տնտեսության համար, կարող է եւ լինում է։ Ավելին, խնդիրը նրանում է, եւ սա շատ մեծ խնդիր է, որ աճի հիմնական մասը եղել է սպառման ոչ առևտրային հատվածից, 18% աճել է այդ հատվածը տնտեսության, մասնավորապես մոտ 50%-ով աճել են խաղադրույքների քանակը, ինչը տրամաբանական է, քանի որ երկրորդ երրորդի վերջում մենք ունեցել ենք աշխարհի առաջնություն եւ մեր ազգը սովորությունի տունտեղ ծախելու եւ խաղադրույք կատարելու, այդ խաղադրույք կատարելու արդյունքում մենք ունենք այսօր այդ ցուցանիշը, որը ինձ թվում է շատ ավելի դժվար կլինի ապահովել 4-րդ երրորդակում, 3-րդ երրորդակում դեռ կլինի, որտեղ աշխարհի առաջնությունը հուլիսում էլ կար։ Եվ ստեղ կարևոր է նաև նշել, որ հարկային եկամուտների, բյուջեի եկամուտների առումով այդ դրական կորելացիան այդքան էլ նման չի տնտեսական աճին։ Տնտեսությունը փաստացի աճել է, տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել է 9%-ով, բայց հարկային եկամուտները աճել են ընդամենը 4.3%-ով, այսինքն բյուջեի մուտքերը աճել են 4.3%-ով, 580 միլիարդից աճել են 602 միլիարդ, կարծեմ։ Այստեղ խնդիրը ինչու՞մն է, տեսեք, մեր բյուջեն 98%-ով կազմում է հարկերից, հարկերը գոյանում են ՀՆԱ-ից, ՀՆԱ-ն գործունեությունը, մենք հարկում ենք, հարկեր ենք հավաքում, լսում ենք բյուջե, այսինքն ինչքանով որ աճում է ՀՆԱ-ն, այդքանով էլ պետք է աճեն հարկային եկամուտները, բայց փաստացի են հարկային եկամուտների աճը, որը որ գլուխ են գովում մեր իշխանավորները, երկու անգամ ավելի ցածր են, քան տնտեսական աճը։ Ես այլ շատ լուրջ առնվազն պրոցեսուալ խնդիր։ Փաշինյանը ստատիստիկայի առումով նաև անդրադարձավ արտագաղթին, ստեղ չեմ երկար բառակ չեմ խոսի, ընդամենը կասեմ, որ Հայաստանում մշտական բնակչությունը առաջի կիսամյակում կրճատվել է 10,000 մարդով, սրանից ավել կրճատվել էր միայն 16 թվին, կարծեմ 17,000-ով էր կրճատվել մշտական բնակչությունը, եւ սա մասնագետների հավաստմամբ մեծապես ապրիլյան պատերազմի արդյունք էր, այսինքն պրեզիդենտ տարիքի որդիներ ունեցող ընտանիքները ավելի հակված էին արտագաղթել, բայց փաստը մնում է փաստ, այս տարի ևս, ինչպես եւ անցած տարի, մեր բնակչության, մշտական բնակչությունը կրճատվել է 10,000 հոգով։ Ինչ վերաբերում է հանրահավաքին, այն արդեն ակնհայտ պետք է լինի բոլորիս համար, որ դրա նպատակը ուժի ցուցադրումն է, բայց իմ համար շատ տարօրինակ էր այդ ուժի ցուցադրման մարտավարությունը։ Նախ ամբողջ ընթացքում հանրահավաքի Նիկոլ Փաշինյանը փաստացի մեկ սպառնալիքը մյուսի վրա էր կառուցում, այո, իսկ նա ամբողջ հանրահավաքի ընթացքում սպառնում էր, ու իմ համար այդ դիսոնանսը այդտեղ կա, մի կողմից դու ուժ ես ցուցադրում, մյուս կողմից այն հաջող շան նման մենակ սպառնալիքներ են հնչում։ Ես օրինակ չեմ պատկերացնում Ստալինին կամ Հիտլերին կամ Մաոին, ով տենց ժամերով սպառնալիքներ են ծախի թերեկանից են, ասես բան Ստալինը չի ունեցել տենց ելույթ, դե չգիտեմ ինքը ոնց որ չէր զգուշացնում, ինքը տես այցելում էր տենց ջենտլմենաբար, դեմից չէր չէր ասում, որ Աացյան ձեզնով կզգուշացնի։ Ha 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 ha.
Այսինքն մեղմ ասած տարօրինակ էր այդ սպառնալիքների հնչեցումը մի մարդուց, ով ուզում է ցույց տալ նա ուժերը։ Երկրորդ տարօրինակ բանը նրանում էր կայանում, որ իր թիմ կազմող, բայց բարձր վարկանիշ ունեցող անձանց նա հերացրել էր բեմահարթակից։ Ոչ թե հերացրել էր, թույլ չէր տվել, որովհետև նախկինում ոչ Տոնեան Դավիթը, ոչ Վանեցյանը չկային հարթակներում, հիմա էլ չկան, ենթադրաբար կարող է հաճի ուզում խառնի ուժային կառույցներին, քաղաքական պրոցեսներին, բայց փաստացի ահագին այլ մարդիկ կային, որոնք հարթակում չէին, դրա այդ մեկ տեղ նա հարթակից ասեց, որ կոալիցիա չկա, կա միայն ժողովրդի իշխանություն, որը փաստացի ինչքան հասկացանք նշանակում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանություն, իրաիշխանություն, այսինքն իրաիշխանություն, ու սա եւս մեկ դիսոնանս է, կոալիցիան դա ես եմ, ուժեղ մարդու ասելիք չի դա, էլի ուժեղ մարդը չէր փորձի հերացնել, չգիտեմ, Արամ Սարգսյանին, Էդմոնին եւ այլն, ուժեղ մարդը պետք է ուժեղ թիմ կարողանա հավաքել, իսկ նա հարթակում փաստացի հավաքել էր իր թիմի ամենախոցելի անձանց, ամենաթույլ կադրերին հավաքել էր իր շուրջ, ենթադրում եմ, որովհետեւ այդ կադրերից որևէ սպառնալիք նա չի զգա։ Խնդիրը այստեղ նրանում է, որ երբ որ դու սպառնում ես ուժով կամ ուժ ես գործադրում, դա եւս մի պանդորայի արկղ է բացում։ Նա մարավանդ, երբ որ դու դրսից ես մարդ բերում, իսկ փաստացի Նիկոլ Փաշինյանի հենքը Սորոսն է, արևմուտքի ծնվող աղանդներն են, սեռական փոքր ամասնություններն են նույնտեղի ծնվող, եթե դու դրսից մարդ ես բերում և ուժի գործադրման սպառնալիքով ես քաղաքական հարցեր լուծում, պարզա չէ, որ դա հակառակորդներիդ համար էլ այդ ճանապարհը բացում։ Հիմա կարող է հակառակորդը չկարողանա արևմուտքից մարդ բերի, կարող է ուրիշ տեղից բերի, կարող է, չգիտեմ, Չինաստանից բերի, կարող է Իրանից բերի, կարող է Ռուսաստանից բերի, որտեղ եթե դու սորոսական ես բերում, ասենք ՀԿՑ-ի պետ նշանակում, հետո բանով ինչ որ անցումային արդարադատություն իրականացնում, մի օք էլ կարող է տենց մի 100 հատ չեչեն բերի, այդ դրսից բերելա, բերելա։ Այս վտանգը պետք է բոլորը հասկանաք, որ ուժի լեզով խոսելը շատ դիստրուկտիվ է։ Հա, եղել են նախադեպեր, երբ որ դա հաջողվել է, բոլորս գիտենք Մաո Ձեդունի մասին, Հիտլերի մասին, Ստալինի մասին, բոլորը շատ, բոլորը թռիչկաձև տնտեսական զարգացում ապահովել են, բայց դրանք ընդամենը մի քանիսն են բազմատեսակ և հարյուրավոր այլ բռնապետացումներից, որոնք որ տապալվել են, և տապալվել են շատ արագ, ամփառունակ ու արագ, Լատին Ամերիկայում, Աֆրիկայում, և ամեն ինչ հուշում է, որ մեր այս բռնապետացումի նույն բանն է սպասում, ինչը իհարկե շատ վնասակար կլինի։ Գիտես, այն որ ասում են, սա ժամանակավոր կառավարություն է, բան, նա ինչ մտքով ասացավ, ժամանակավոր բռնապետություն, լավ, լավ բան, չի, լավ ծերմին, չի, ժամանակավոր բռնապետություն, դրա վերջը դի լավ է, էլի, հա, դե ժամանակավոր էլի, պետությունն էլ ապացանում դրա վերջը։ Փաշինյանը նաև անդրադարձավ արտաքին քաղաքականության, այսինքն մեսիջներ հղեց, իմ համար մեկ հաճելի մեսիջ կար այդտեղ Արցախին վերաբերվող, ես իրոք սպասում էի, ակնկալում էի լսել, որ նա կվերահաստատի իր դիրքորոշումը, որ Արցախը պետք է բանակցային մաս կազմի, մի փոքր այդքան էլ վստահ չէր, այսինքն նույն բառապաշարը չօգտագործեց, որը որ օգտագործել էր առաջին անգամ դրա մասին խոսելիս, ստեղ ավելի շուտ Քոչարանի մեկնաբանությունը, Ռոբերտ Քոչարանի մեկնաբանությունը տեղին, երբ նա ասաց, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե Արցախին ուզում է բերի բանակցային սեղան, այլ փորձում է իր վրայից պատասխանատվությունը գցել Արցախի համար։ Հիմա մոտիվացիաների մեջ չխորանանք, չգիտեմ մոտիվացիան որն է, բայց Արցախի սուբյեկտայնությունը փաստացի ավելանում է, և իմ համար սա դրական բան է, և ցավոք պետք է արձանագրեմ, որ միակ դրական բանն է, որ ես այդպես մանեմ եկի ամբողջ գիշեր, որ կարողանամ ինչ-որ մի դրական բան արձանագրեմ։ Նաև պետք է արձանագրեմ, որ իմ վերլուծությունը հուշում է, որ
այս միտինգը ուժի ցուցադրում էր, բայց ցուցադրում, որը հասցեագրված էր մեկ մարդու։ Եվ այդ մեկ մարդը ըստ ամենայնի Վլադիմիր Պուտինն է։ Ակնհայտ է, որ Եվրոպան ու ԱՄՆ-ն այդքան էլ հակված չեն լինի աշխատել մարդու հետ, ով բռնապետական այդպես օրակարգ է սկսում առաջ տանել։ Անցումային արդարադատություն, ամբոխային կառավարում, ես բան, ես չեմ կարծում ԱՄՆ-ն, ես եմ ժողովուրդը։ ԱՄՆ-ին ակնհայտ կա։ Սա տրամաբանական է, որովհետև ԱՄՆ-ն ու ԵՄ-ը հրաժարվեց Նիկոլ Փաշինյանից, Նիկոլ Փաշինյանը հիմա հրաժարվում է ԱՄՆ-ից ու ԵՄ-ից։ Մնում է երրորդ բևեռը, դա Ռուսաստանն է։ Երրորդ բևեռում Նիկոլ Փաշինյանը ունի խնդիր։ Երրորդ բևեռում կա Քոչարյան Ռոբերտ, որի հետ Պուտինը ունի երկարամյա անձնական հարաբերություններ, փոխվստահություն եւ բազմաթիվ այլ թելեր։ Հիմա ըստ էության Նիկոլ Փաշինյանը այս ուշի ու այս ուժի ցուցադրմամբ ուզում էր հավաստիացնել, որ նա Քոչարյանից ավելի լավ Քոչարյան կարա լինի, որ նա նույն բանը կանի, բայց ավելի ժողովրդավար կլինի, ավելի քիչ կթալանի, չգիտեմ, կաշառակերությունը ավելի քիչ կլինի, բայց ավելի դաժան կլինի, որտեղ ճիշտ չի պետք է հետաքրքրի, էլի ինքը էլ ուզում ասի, ես կլինեմ, ի՞նչ անեմ, ասեք ի՞նչ անեմ, ի՞նչ գույնի շոր հագնեմ, ձեր բռնապետը, եթե ձեզ պետք է Կադիրով, ես ձեր Կադիրովը կլինեմ, չգիտեմ, ասեք ո՞նց կպահեմ, հա, ուզում եք թրաշով, կարամ առանց թրաշ, կարամ խաքի մայկա կարա լինի, կարա կարմիր մայկա լինի, հակաս կարա, ո՞նց է ձեզ պետք, որովհետև փաստացի շատ մեծ սպեկտր ու շատ մեծ ապրանքային շարք ունի Նիկոլ Փաշինյանը, քաղբանտարկյալ եղել է, ազատել այդ մարդը, ժուրնալիստ եղել, ազատամիտ եղել է, լիբերալ եղել է, կոնսերվատիվ եղել է, հիմա սոցիալիստ է, աստապետից վերցրել սաղից բաժանել ժողովրդին, հա, հիմա սոցիալիստ է, կոմունիստ է, ես դաժե կա մարդը, դաժե բոլշևիկ է, ավելի էս, ինչ ասես, նա ոչ քաղաքական սպեկտրը կա, ինչ որ առումով նացիզմը տեսնում եմ արդեն մեջ, այդ ֆաշիստ է, հենա որ ոնց ազգը հուսով եմ որ դա կտեսնեմ, իստված ջայրով երթ են անելու վերեքից վերջում, ազգայնականության դեմ է ակնհայտ իր ամբողջ թիմը, նացիզմը ես չեմ տեսնում, եթե տեսնեի կսատարի, բայց փաստը մնում է փաստ, որ ինքը շատ մեծ ապրանքային շար ունի, շատ մեծ քաղաքական սպեկտր ունի եւ ամեն կերպ ուզումացուց տալու ասորտիմենտը մեծ է, ժողովուրդ ասած Պուտին ջան, դու քեզ որ տարբերակն է հարմար, ասա ես լինեմ այդ տարբերակը ու ու իրար հետ աշխատենք, բայց այդ Բոբո Քոչարյանի հետ էլ մի աշխատի, որովհետև ինքը ղապն է, ես լավն եմ, ես նույն գործը կարամ ասեմ, ես հաղթեցի Քոչարյանին, ես կնստացնեմ Քոչարյանին եւ ես կնեմ ձեր Քոչարյանը, այո, ինքը այստեղ բազա չէ՞ այդ մարտի 1-ի զոհերին շահարկելով, Քոչարյան դա զդրաստու այդ Քոչարյան, այո, այդ է ինքը, այս մարտի 1-ի իդեպ մարտի 1-ին ժողովուրդ անդրադառնամ, ցիտեմ մեր ՀԿՑ-ին պաշտոնակպես, այդ կարծեմ հենց ՀԿՑ-ն էր ասել, եթե չեմ սխալվում, կամ ՀԿՑ-ն կամ փաստաբաներ, այսինքն իրավաբաներին ցիտելով ասեմ, որ մարտի 1-ի զոհերի մահվան փաստացի հանգամանքների առումով որևէ բացահայտում չկա եւ որևէ բացահայտում չի լինի, այսինքն այս թեման, որ սենց սկսել են մարտի 1 բան եւ այլն շարքեն, դա զոհերին չի վերաբերվում, դա չի վերաբերվում զոհերին, բայց որ ասում որ բացահայտվել է մարտի 1-ը, ի՞նչ ա, չգիտեմ ինչ ասում, դա իրանց հարցեք, չգիտեմ ի՞նչն է բացահայտվել, Պուտին բացահայտել եմ, չաշխատես Քոչարյանի հետ, ինքը նստեց, հետո եթե աշխատես վատ կլինի, հա, բայց դա ժամանակը ցույց կտա արդեն ինչ կլինի, ժորդ կրկնվեմ, մարտի 1-ի 10 զոհերի մահվան հանգամանքների հետ կապված որևէ բացահայտում առես պահը չկա, ու իրավաբանները, այսինքն գործով իրավաբանները այդ գործի շրջանակ իրավաբանը ասում են, որ չի լինելու, բայց դա ոչ չի լինելու մահվան դեպքում, դու չես հասկանում, լինելու է անցումային արդարադատություն, անցումայինը որնա, տուշոնկայի մասով դա քրեական գործ չկա, գործ չկա, հա, իդեպ ժողովուրդ մահվելի վրա տուշոնկայով քրեական գործ չկա, եթե դուք մինչև հիմա կան մի ամիտներ, ովքեր նստած տունը սպասում են, որ անցումային արդարադատությունը հենց տուշոնկայի համար կդատի, որ տուշոնկի գծով չէ, քրեական գործ պետք չի, ինքը ժողովրդի թեմա է, ժողովուրդ գողացել է անվել է տուշոնկեն, դրանց գրածին ոչ չի գողացել, տեսել են կադրը, համակներ են տեսել տուշոնկային, տեսել, բայց կապ չունի որ չի գողացել, բացարձակ չունի, հա, դե կարո՞ղ ժողովուրդը, այո, գեշը, արի դու զուխոսա, դե շատ գեշա է, ավել ինձ թվում է մի քիչ նիհարեր, դեղերը թրաշեր, մի քիչ սպորտով զբաղվել, նորմալ կա, ինքը չեր նստի, պատրոնդաժ ունենար, յապնջի Պավլիկի նման, ինքը չեր նստի, եթե մի քիչ սիրուն լիներ, մի քիչ էլ ժողովուրդը հաճո լիներ, չեր նստի, կամ տենց գեյոտներ ունի, կամ տենց շուտ հետ է նորեն փոքր, երևակայությունը չի երիկում, անկեղծ ասած չի, կարա հայտարարի, ասի ես ու մի անգամից դուս գա, չգիտեմ, դա արդեն ոնց որ իր բանն է, էլի, իր ոնց որ վերջի բանն է։ Ժորժ ջան, այդ բոլոր
հարցերով շատ լուրջ մանիպուլյացիաներ է արվում, ասեմ քեզ, որովհետև ես իրականում ասեմ, այդ ժողովրդի մեջ իհարկե տեսնում եմ ադմինիստրատիվ ռեսուրսով բերման ենթարկվածների, այսպես ավտոբուսներով կամուց քշվածների այդ միտինգին, բայց իհարկե եթե տեսնում եմ նաև մարդկանց, ովքեր որ բարեխիղճ մոլորության մեջ են, հիմա այդ մարդկանց եմ ասում, մանիպուլյացիա level god-ն է, էլի։ Նայեք, ասենք ինքը կարա երկու իրար հակասող թեզ մի նախադասության մեջ ասի, ու դուք ու մարդիկ լսեն ծապտան, հա, մեկ ասում է անցում այն արդարադատություն, մեկ ասում է որ միջազգային ներդրումներ, իրանք իրար հետ, իրար հակասող, իրար հետ մի նախադասության մեջ չլինող բաներ են, հասկացողություններ են, այդ երկու հասկացողությունները, բայց դա օգտագործվեց, բոլորը ծապ տվեցին բան եւ այլն, օգտագործվեց նաեւ այդ նույն մանիպուլյացիոն տեխնոլոգիան ավելին ձերբակալելու ժամանակ, ինչ եղավ, հա, ես ցույց տվեցին տուշոնկեք, որտեղ գրված էր, ընդ որում երկու պայեսներում է եղել նկարահանումը, բայց ցույց տվեցին, որ այնպես շատ երկան չերևաց, ԵԿՊ պահեստում է եղել էտի, թե իրա տանն է եղել, մի խոսքով, էական չի, այնպես չի իմացանք, անկեղծ ասած, ես չգիտեմ, կուզենայի իմանալ, բայց ցույց տվեցին կոտանն էլ, այդ կոտան պահ, տուշոնկեք, կոտանը պատվալ կգտնեն, որ չկա, էլ, չկա, որ դու 7-րդ հարկում ես ապրում, ու մեջներ ասենք լիքը տուշոնկա, բայց մարդում Թանկ բանան, թանկ բանան, չէ՞, հին բանաներից թանկանոց 5 կուրսը։ Ջորջան գոյություն չուներ մատուշոն, գողություն տուշոն կա, գոյություն չուներ, նայեմ ինչպես հասկացանք RS պահը Սաշիկի 50%-ներ, ու տենց լիքը բան գոյություն չունի, բայց դուխով, չէ՞, արի մարդկանց դուխ տանք։ Չէ, ես չէի տա։ Դուխ չտանք։ Ես մի շատ վատ վիճակագրություն տեսա երեք, որի մասին կուզենայի խոսել եւ ամփոփել այսօրվա մեր թողարկումը։ Ճանապարհային տրանսպորտային պատահարների թիվը կտրուկ աճել է։ ԱՊԱ-ի վիճակագրությունը ցույց է տալիս, որ 31% երրորդ երրորդակում աճել է ՋՏՊ-ների քանակը։ Ուզենաս կարաս մեկնաբանես քո անցյալը, մութ անցյալը հիշելով։ Չեմ մեկնաբանել։ Այդ ինչա նշանակում։ Նշանակում է մոտ 3.5000 ավել ՋՏՊ-ը տեղի ունեցել Հայաստանում։ Բոլորս հասկանում ենք, որ դա արդյունք է Նիկոլ Փաշինյանի քաղաքական որոշման, այն որ ոստիկանները գրեթե գոյություն չունեին փողոցներում, մարդիկ այդ անպարջելիության մտնոլորտ է ստեղծվել։ Լավ, սա էլ մի կողմ դնենք, այդ վնասը մի կողմ դնենք, այդ տհաճ միջատեպերը մի կողմ դնենք ճանապարհային, տեսեք քննիրի ինչումն է, վիճակագրությամբ յուրաքանչյուր 200-րդ պատահար ավարտվում է մահվանք, այսինքն մարդ համանում յուրականչու 200 պատահարը մեկ, եթե 3500-ով ավելացել է պատահարների քանակ, այսինքն դա նշանակում 17-18 մարդ է զոհվել, որովհետև Նիկոլ Փաշինյանը վարկանիշի խնդիր ուներ, որովհետև Նիկոլ Փաշինյանը քաղաքական որոշում էր կայացրել, որ ժողովուրդը իրենից պետք է գող լինի, ժողովուրդը պետք է իրեն սիրի, իսկ սիրելու համար պետք է ոնց ուզի քշի, հա, ոնց ուզի քշի, նույն ստատիստիկայով յուրաքանչյուր 20 պատահարում վիրավոր է լինում, եւ ամենացավալին է նա, որ ժողովրդական ոչ թավշյա, չէ, ոչ բռնի թավշյա, ոչ թավշյա հեղափոխության ալիքի վրա եկած մարդը արդեն իսկ քաղաքական սպանությունների առումով, իսկ սրանք քաղաքական սպանություններ են, այս մարդիկ քաղաքական որոշման պատճառով են մեռել, արդեն հավակնում է գերազանցել Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Լևոն Պետրոսյանի այդ հակառեկորդները միասին վերցրած, եւ սա շատ լուրջ խնդիր է, եւ ես վստահեցնում եմ քեզ, Նիկոլ ջան, սրա մասին ոչ մի չի մոռանալ, այդ մարդիկ չեն հասկանում ինչա տեղի ունենում, իհարկե չեն հասկանում, որ իրանք մահացել են քո վարկանիշի, հանուն քո վարկանիշի, բայց ես դա հասկանում եմ եւ ես դա չեմ մոռանալ, շնորհակալություն ուշադրության համար։